nystadler er lavt getrek na patin es kolore mtma zer gognasharum ek kopit ma sul masa verevanayum ay sens armunknerov brnum ek narjan phokhi ughutsuna estegh amenakarevor vor ay sens armunknere ichatsnenk nerke zerkerov brnumenk mer khorikits zerker dinmenk phorikin Ուսերը տանում ենք հետ, Մադլեն։ Ահա, այդ է։ Արմունքները մոտեցնում ենք իրար։ Հիմա ամբողջ ուշադրությունը բերում ենք մեր նստոսկրերի վրա։ Ծոծրակով եւս կպնում ենք։ Ձինեղավ, պատկերացուս ես տակից, աճուկներից էլ ուզում ես փորիկդ գրկես։ Ես լավ տակից։ Ահա, այդ է։ Տեսեք երեխեք, ես սրա հենց ամբողջ նպատակը ձեր դիաֆրագման բացելն է։ Հիմա մի պահ պատկերացրեք ձեր փոչուկը ու փոչուկը փորձեք լավ սեղմել, որտեվ այստեղ այնպիսի միած գացողություն է, որ ձեր փոչուկն էլ է կտրվում հատակից։ Հիմա համ պահելով ես ուսերը պատին կպած, ծոծրակը պատին կպած, համ էլ լավ ձեր փոչուկը կպցրեք հատակի, բարձի ներողուց։ Բոլորս գիտենք նստոսկրերի տեղը։ Մի պահ պատկերացրեք, աչքերը փակեք, որ ձեր նստոսկրերը մոտեցնում եք իրար։ Նստոսկրերը հատուկ մոտեցնում եք իրար, հա? Հենց որ նստոսկրերը այո կպցնեք իրար, ավտոմատ ձեր փոչուկը իջնելու է ներքև։ Հիմա հանգիստ թողեք։ Լրիվ թուլացեք, կարևորը այդ զգացողությունները պահեք եւ ամբողջ ուշադրություն ձեր ձեռքերի ափերի մեջ։ Որտեղ ձեռքերի ափերը կպածեն ձեր փոքրիկ։ Մեր շնչառությունը ճիշտ է։ Ճիշտ ինչ է նշանակում։ Այն, որ շնչելիս թոքերի ծավալը ընդլայնվում է, բոլոր օրգանները իջնում են դեպի ներքև, եւ ձեր կոնքի հատակը եւս իջնում է դեպի ներքև։ Արտաշնչելիս ճնշումը պակասում է, թոքերը սեղմվում է, դիաֆրագման գալիս է իր տեղը, ստոցանին, այդ թվում նաև կոնքի հատակը։ Թույլ տվեք, որ այս ընդլայնումը տեղի ունենա շնչելիս եւ արտաշնչելիս, օգնեք ինքներդ ձեր մկաներով, որ եղած ամբողջ օդը ավելորդ ձեր մեջից դուրս գա։ Կրկիններ շունչ։ Երբ որ լավ օդը դուրս է գալիս ձեր մեջից, հինը դուրս է գալիս, նորը ավելի լիարժեք է մտնում։ Տրանսֆորմացիան գալիս է, սերը գալիս է, նոր շունչը գալիս է։ Դրա համար կարևոր է, որ ոչինչ չպահենք։ Արտաշնչելիս մկանները կծկեք, կոնքի հատակը կարծես բարձրանա վեր։ Նորից շունչ բաց թողեք, վայելեք այդ բացումը։ Թույլ տվեք, որ ձեր ստորին ծնոտը իջնի ներքև։ Շունչ, կոնքի հատակը գալիս է առաջ։ Եվ հիմա արտաշնչելիս կարծես արտաբերեք հա, ինչու՞ որը վայնը գալիս է առաջ, կոնքի հատակը իջնում է ներքև եւ արտաշունչ։ Հնարավոր է